doch schön. Wacht schön. Mai sitzt an hingena, Jame utna, Bergeri. Hat er knetzen Bischere. Du, Arau schütt wetterzahn, getank. Das ist der Raschkimot. Gervesia, genank Motik. Ne kaçeli elini.
տան խնձորես կնչի գնաց, իկուս վախնում եմ։ Հակիր եմ չէ գլուխը թապտալ իմ անգարից։ Իներսայի մոմենտն այլ է։ Հնաց, ես էլ նայեք ծանկապատի վրա արդեն սինվոլա դարը իրանց վանալիչնա ու եկեղեցին։ Բայց մենք դեպի կենտրոն չեն գնալու։ Մենք հիմա ուր են գնալ։ Բանում։ Հա գնում ենք կան, հայերի տուր։ Հա հայերի տուրը պտի կնալ։ Դժվար է լորելու, արե ձեզ ասեմ։ Համալան կներկայ ասմի։ Այո, մենք հիմա ագրավաքարի կամ ակրպու քար կոչվող ժայարի վրային, որտեղ գտնում եմ մեհերի դուրը։ Այս է մեհերի դուրը, հա։ Կարծել է իշպույնին և կարծել իշպույնի եմ ենու արխանները, որի վրա իշպույի տղամարդը, չէ՞։ Իշպույին, տեղադրված են մեր Հարքյան դիցարանի 70 աստվածների տեղերը և նա զոհաբերվելիք կենթանին։ Հա, ասենց կարևոր դարպաս է, հա, բոսերը։ Այդ կարևոր դարպաս է։ Այստեղ այս դուրը կապվում է նաև Սասուն Սիրավիթ էպոսի «Վերջին ճյուղի» մհերի անվան հետ եւս։ Լուրջ, ես էլ մտածի ուրեմն մհերի հետ կապ չունի։ Ունի։ Տենց հին էպոս է, հա, պաստոր, այն Սասուն Սիրավիթ հետ։ Չէ, էպոսը ինքը կապվում է Մենուայի բանի ժամանակվա։ Չէ, հետո արդեն էս հասկացա, որ մհերը մտել է այստեղ ներս։ Այս էս նկարը ես։ Հա, եւ փակվել է, սպասելով որ աշխարհում արդարություն լինի, որ ինքը դուրս գա։ Վայ։ Դրա հետ է կապված։ Լսակից։ Ուզիչ պատմություն էր վերջում։ Այսենց աստիճաններ են, էքստրեմիստները բարձանում են, ես չեմ բարձանա, էքստրեմիստի երիտերին չեմ պատկանում, ես սարեր են, ես էլ մեր ավտոբուսը, ես մեր վարորդը, Քուրդ շատ լավ տղայա, երեխեքը։ Ինիջալս, երեխեքին տեսա իշեցի, երեխեք են էլ հիմա, բանի ապին ես ասկացվեց երեխեք, բանը դարնում է իրա հարազատ վայրը, որը շատ ինքը սիրում է, ու ինչ-որ միտեղ երկե մեր վանեցիների հետ հասուր, Դե հարազատանում է, դե չի միջոցով անց որ նույն մանկություն, նույն տեղանք, չէ գիտեմ, ես կողմնակից եմ, որ ընդհանուրը մարդկանց մեջ շատ ավելի շատ է, քան ստեղ բաժանովը։ Հիմա մի հատ դուրը զում անենք, Սեպագիր գրածա վրան, 70 աստված, որը որդեղ ատեղադրված, ոնցա, որդեղ ապրում երևի, հա, ոնցա պետ զողաբերություն կատարում, աստվածային օրենց գիրքն է, էլի պաստորը, բայց է թուզվեցի, որ մը հերը ներս ամտե դրնից ու ասիլով ինչև արդարություն չլնի, դուս եկողը չմ Ռոմանտիկ մարդիկ միշտ եղել են։
Ալիշան էլ ակտիվ։ Ես լավ եմ, հելը մի հատ ու խոսք։ Ստեղից ընդե կադրեր եմ անցալի։ Ժողովրդը հուզվում է, լավ դուս եկել, վատ դուս եկել։ Համալա սա։ Այդեն։ Հոստանդի։ Եհ։ Այո, հալա, չեք եկել։ Այո, ես հայկական թաղամասա։ Այ, հիմա էլ։ Հիմա կրդաբնակա։ Կրդաբնակա։ Երեխեք հետ ինչ էիք խոսում։ Ասում ա ախտամար, ասում ախտամար ի՞նչ ա նշանակում։ Ասում ախտամար ստեղ չի։ Ինչ ա։ Ստեղ չի ախտամարը։ Ստեղ չի։ Ես ի՞նչ ասում։ Ես էլ բարձրաց ախտամար եմ ծխում, վարորդը այդին ուրախացավ։ Մենակ կհավանի։ Հավի թեշակիր է դեմ սահոլում դի։ Շատ կտամ դողոր բաներ են չասում։ Համարյա մի հատ հարցրա դուր է եկավ ախտամարը։ Շատ մի բարձրաց եք, Ժորջան, չեք կարա իչնեք է դա։ Ախտամարը դուր է եկավ։ Ում։ Ծոխեց։ Հաղաքացիություն կտան իրանց, որպես դռանը հասած։ Դռան։ Ձեր եթե ձեր միակ առավելությունը կարելներ է, որ մա մհերը դեզ դուրս գար, հա ասեք։ Նայեք ու, բայց գարձում ես արդարությունը արդեն եկել է, որ դու զգա։ Կոնֆետը տալիս է։ Էլ է դե։ Եկողը չի տալիս։ Չի ուզում, ասեմ, չեմ ուզում իզու իրան դրոց։ Ասելա ծորենը մինչև չդառնա, մասուրի չապ, գարի զվի չապ, իմ աստեղ ասում են դա ինչ-որ գախնաբարեր է, այսինքն մինչև է սաղջելնի դուրս չի գալու, հեկրը լասվա տարի ներկանքան դուրս է գալի, նախկին հայկական թաղամասուրցից գնում ենք կատուների գուցարան։ Անակատուր։ Այ ընդեղ է, այ պագեցին ծարիրը։ Մհերի դուրը, այ։ Չեմ աստում։ Այդը ոխնես ենց ժայրը։ Ես էլ նոր թաղամասերում պետք է ենթադրութ։ Վան քաղաքի բնակչությունը 600 000 է, քրդեր են բոլորը։ Այս Վանի բերդն է, ատուներից հետո գուգանք կտեղ։ Ասուլ կատուներին ապրի բալեջ մի շատ է։